TV 36 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում վաղ առավոտից ընդունվում են համայնքների ղեկավարների ու ավագանու անդամների թեկնածուների համապատասխան դիմումները, հոկտեմբերի 2-ին կայանալիք թիմ ընտրություններին մասնակցելու նպատակով։ Փաստաթղթերի առաջադրման վերջին օրն է։ Հանձնաժողովի անդամներն ուղղորդում են թեկնածուներին անսխալ լրացնել դիմումները։ Աշխատանքի վայրը եւ Ես հեշտականություն։ Արտիկի տարածաշրջանի 33 համայնքում տեղի կունենան ավագանու ընտրություններ, 27-ում համայնքի ղեկավարի։ Իսկ ընդհանուր առմամբ 21 համայնքում կանցկացվի ինչպես համայնքի ղեկավարի, այնպես էլ ավագանու անդամների ընտրություն։ Փորձը ցույց է տալիս, որ վերջի օրը, վերջի ժամերին ավելի ակտիվ, ավելի ուրեմն բանը, ավելի ակտիվանում է այդ աշխատանքները, ինչպես որ մենք պատրաստ ենք նաև այդ ռեժիմով աշխատել։ 36 ընտրատարածքի քաղաքային համայնքներից Մարալիկում ավագանու 11 տեղի համար կպայքարի 12, իսկ Արթիկի ավագանու 15 տեղի համար 25 թեկնածու։ Ի դեպ, Արթիկի քաղաքապետի պաշտոնի համար առաջադրվել է 3 թեկնածու։ Գրանցված են 3-ը, գործող պատգամավոր Պեդոյան Ուշեղը, նախկին պատգամավոր Վարակյան Վխիթարը և գրացված է նաև Թանայան Արան որպես էլի համայնքի ղեկավարի թեկնածու։ TV 35 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում թիմ ընտրություններում ներգրաված է Ախուրյանի տարածաշրջանի 14 համայնք, որից 3-ում Ախուրիկ, Բայանդուր և Հովիտ կանցկացվեն միայն ավագանու անդամի ընտրություններ, մյուսներում տեղի կունենա համայնքի ղեկավարի և ավագանու անդամի ընտրություն։ Հիմնականում գյուղապետերի հարցով ինչու՞ չէ նաև ավականի, բավականի մրցակցություն կա, այդ թվում մրցակցությունը ագնարու երևում է Ախուրյանում, Ազատանում, Բենյամինում, Երազգավորսում, Կամոյում, Ղարիբջանյանում, մեկի փոխարեն 4, Ջաջուրում, մեկի փոխարեն 3, Ջարարատում, մեկի փոխարեն 2։ Այսինքն թե համայնքի ղեկավարների ընտրության հարցում բավականին մրցակցություն կա։ Ընդհանուր առմամբ 63 համայնք, ինչպես Ախուրյանի, այնպես էլ Աշոցքի, Ամասիայի տարածաշրջաններից։ Համայնքների խոշորացման արդյունքում թիվ 33 ընտրատարածքի 53 համայնքում կընտրվի 4 գյուղապետ, ձևավորելով նույնքան համայնք։ Աշոցքի, Ամասիայի տարածաշրջանում եղած փոփոխություններ, Աշոցքի և Ամասիայի տարածաշրջանում նախատեսված է 54 համայնքներ, որտեղ կենտրոնություն լիներ, բայց քանի որ օրենքի մեջ փոփոխություն եղավ, համայնքների միացում եղավ, այնտեղ Աշոցքում են կունենանք 2 փունջ, Ամասիայում կունենանք 2 փունջ։ Ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների նախագահների և անդամների կարծիքով հատկապես խոշոր համայնքներում գյուղապետերի թեկնածուների միջև մրցակցությունն արկա է, կանխատեսվում է թեժ ընտրապայքար։ Ընտրապայքարը բավականին թեժ է լինելու, հատկապես Աշոց Ամասիայի տարածաշրջանում, ես արդեն ասեցի, որ համայնքների խոշորացում կլինի, հիմա Ամասիայում, Ամասիա հենց տարածաշրջանի Ամասիա համայնքում առաջադրվել է 5 անդամ, պայքարը այնտեղ կանխատեսում ենք, որ սուր կլինի, Արփի տարածաշրջանում Ամասիայի վերին ենթաշրջանն է, 3 համայնքի ղեկավարի թեկնածուն արդեն գրանցված է, Աշոցքում, Աշոցք համայնքում 3 հոգի առաջադրված է, նախնական տարբերակով սպասում նաև 1-ի 4 ընտանուր կունենանք, բայց այս դրությամբ դեռևս 3 հոգի է գրանցված և Սարապատ համայնքում կունենանք 4 առաջադրված համայնքի ղեկավար։ Առանձին համայնքներում կարծես թե սկսվել է նույնիսկ, բայց այդ քարոզարշավ կլինի, ինչու՞ չէ, գրասենյակներ են բացել, օրինակ Ախուրյանում գրասենյակ են բացել թեկնածուները, տեղյակեմ, կլինի քարոզարշավ, մարդիկ մտահոգված են առանձին բուլետիններով հանդես գա, նախկինում նկատելի չէր գյուղերում։ Առաջադրումներից հետո հանձնաժողովները կզբաղվեն թեկնածուների գրանցման, այնուհետ գույքի և եկամուտների մասին հայտարարագրերի ընդունման գործընթացներով։ Ըստ համայնքների համար կազմված ժամանակացույցի պաշտոնական քարոզարշավն ի տարբերություն Գյումրու, այս համայնքներում կմեկնարկի սեպտեմբերի 14-ից։ Ալա Բաղդասարյան, Խանհովանիսյան, այսօր։